Մոռացված կամ արդեն թաղված, մահացած աղոթքներ։ Իրականից ուզում եմ հակադարձեմ այն բոլոր խոսույթներին, որ մարդիկ ասում են, աղոթքս էլ իմաստ չունի, աղոթքս էլ ոչինչ չի փոխի, աղոթքը արդեն էլ անցավ։ Սիրելիս, ես ու դու կանցնենք, մեր մարմինը կմեռնի, բայց աղոթքը չի մեռնում։ Եթե մի աղոթք, ինչպես Սուրբ Գիրքն ասում է, Աստծո կամքի համաձայն է, Սուրբ գրքով հաստատված է, ինչպես Հիսուսն ասեց, եթե շարունակ աղոթենք ու չդադարեք ու չձանձրանաք, ձեր երկնային Հայրը երկայնամիտ է լինի, կպատասխանի։ Սիրելիս, հորդորում եմ քեզ, ինչպես Եսայա գիրքն է ասում, Աստծուն հանգիստ դադար մի տվեք, մինչև որ նա ձեր խնդրանքը օրհնություն չդարձնի։ Եթե հիվանդ ես, արդեն 20 տարի շարունակի աղոթել, նորից այսօր արժի դրա համար աղոթել։ Եթե այսօր ամուսինը դեռ չի ապաշխարել, կամ ընտանիքիդ անդամը դեռ չի փոխվել, կամ որևէ մեկը դեռ իր կյանքով խմիչքի ազդեցության, ծխախոտի ազդեցության տակ է, ու դու 30, 20, 15 տարի աղոթում ես, նորից եմ ասում, շարունակի աղոթել, որտեղ կան աղոթքներ, ինչպես Աբրահամի կյանքում 25 տարի տևեցին, բայց այս մարդը 25 տարի հետո տեսավ իր ծիծաղը, իր Իսահակին, ուզում եմ ասել, քո Իսահակը կծնվի անգամ 25 տարի հետո, կարևորը դու չթողես այդ տեմպը, այդ ռիթմը, այդ նույն փափագը, այդ իրական հավատքը, որ Տեր, ես սպասում եմ, երանի նրանց, որ սպասում են Տիրոջը, ամեն։